Բարի երեկո։ Ազգային ժողովի մարդու իրավունքների մշտական հանձնաժողովում այսօր խորհրդարանական լսումներ են անցկացվել, որի ընթացքում քննարկվել են հասարակական կազմակերպությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը և կից օրենսդրական փոփոխությունների փաթեթը։ Նախաձեռնությունը Հայաստանի Հանրապետության կառավարությանն է։ Տեսնենք ինչ փոփոխություններ են և ինչպես են դրանք ընդունվում հասարակական կազմակերպությունների կողմից։ Սա երկրի հարցի ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ բաց հասարակության հիմնադրամներ Հայաստան գրասենյակի ծրագրերի գծով փոխտնօրեն Դավիթ Ամիրյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչև փոփոխություններին անդրադառնալ, ընդհանրապես փոփոխության անհրաժեշտություն կա գործող օրենքի մեջ։ Շատ կարևոր եւ հետաքրքիր հարց է, եւ ես ուզում եմ մի փոքր նախապատմությունը ասեմ։ Կարելի է պատասխանել այո, կային ակար անհրաժեշտություն, որովհետեւ հասարակական կյանքը շատ արագ փոփոխվում է, զարգանում եւ հասարակական կազմակերպությունների դերը գնալով ավելի մեծանում է։ Եվ փոփոխությունը կարևոր էր միայն մի գաղափարից կամ մի փիլիսոփայության ներքո, որը որ պիտի ավելի ազատականացներ դաշտը, ավելի լիբերալիզացներ դաշտը եւ ավելի մեծ հնարավորություն տար հասարակական կազմակերպություններին իրենց գործառույթներ իրականացնել, որը որ կարելի է, եթե կարճ ասեմ, հակակշիռ լինել պետական համակարգին, հա, նպաստել հասարակության զարգացմանը եւ տալ այլընտրանքային լուծումներ կամ կարծիքներ տարբեր երևույթների շուրջ։ Եթե մենք այս տեսակետից են գնահատում, ապա փոփոխությունները պետք են։ Եթե մտածել, որ շատ-շատ մեծ խոչընդոտներ չկային հասարակական կազմակերպությունների գործունեության մեջ, եւ իրենք կարողանում էին իրականացնել իրենց գործունեությունը, ապա փոփոխությունը պետք չէր։ Հիմա պիտի ենթադրեմ, որ այդ խոչընդոտներն են ավելանում, թե առաջին տարբերակ։ Հիմա հիմնավորումը, որը որ գործընթացը սկսվել է շատ վաղուց, երևի մոտ 7-8 տարի առաջ խոսակցություններ, որ պիտի դաշտը ավելի ազատականացվել, որ պիտի հասարակական կազմակերպություններին տրվեն մեծ հնարավորություններ, որ հասարակական կազմակերպությունները պիտի շատ ավելի լայն շրջանակ ունենան իրենց գործունեությունը իրականացնելու, եւ բոլորի կողմից էր ընդունվում, որ այո, անհրաժեշտություն կա, ես կոնկրետ օրինակներով կբերեմ մի փոքր ավելի ուշ, որ պետք էր օրենքի փոփոխություն, որպեսզի տրվեր այդ հնարավորությունը կազմակերպություններին, սակայն փաստը այսօրվա այն է, որ ըստ էության ամենակարևոր դրույթները, որոնք որ պիտի տային այդ հնարավորությունները կազմակերպության հենց այս օրենքի փոփոխության շրջանակում, դրանք չտրվեցին, հա, եւ դրանցից ամենակարևորը, ես օրինակը բերեմ, ինչ որ այսօր ազգային ժողովի լսումների ժամանակ երևի ամենաթեժ եւ ամենամեծ ծավալով բանավեճի ուրեմն առարկա դարձավ, դա հասարակական կազմակերպություններին հանրային շահի պաշտպանության համար դատարան դիմելու իրավունքի հարցն էր։ Հիմա նոր նախագծով տրվում է այդ իրավունքը։ Ոչ, չի տրվում։ Ոչ, նոր նախագծով չի տրվում։ Մեկնաբանությունը հետևյալն էր, որ ըստ էության կառավարությունը դեմ չի այդ գաղափարին, բայց գտնում է, որ այս օրենքի կարգավորման առարկա չի և պիտի ուսումնասիրվի և մտածվի, թե որ օրենքի շրջանակում դա պիտի կարգավորվի։ Հասարակական կազմակերպությունները ըստ էության շատ ոգևորված էին մի քանի տարի առաջ, երբ որ սկսվեց գործընթացը, հենց այն հանգամանքով, որ այս իրավունքը կտրվի։ Եվ ես պիտի ասեմ, որ այն օրինագծի այն տարբերակը, որը որ քննարկվեց, և ըստ էության վերջում համաձայնության եկան հասարակական կազմակերպությունների հետ, արտարադության նախարարության հետ, ուներ որոշ սահմանափակումով, բայց այդ դրույթը ուներ, որ հասարակական կազմակերպություններին տրվում էր իրավունք որոշ դեպքերում, դա բնապահպանական եւ պատմամշակութային արժեքների պահպանության իրավի հարցերի դեպքում կարող էին հանդես գալ որպես պատշաճ հայց, որ հանրային շահի տեսակետից ներկայանալ դատարան։ Անկեղծ ասեմ, որ եթե մենք հետ գանք հասարակական կազմակերպության փիլիսոփայությանը,
ինչը նշանակում է հասարակական, հա, իր գործունեությունը հասարակական եւ ուղղված է հասարակությանը, եւ ինքը պիտի ունենա շատ մեծ ներդրում հասարակության զարգացման ուրեմն գործընթացում, ոնց որ ասցի նաեւ հակակշիռ պետությանը եւ փորձինչ որ քայլեր ձեռնարկել։ Այս փիլիսոփայությունից ելնելով հասարակական կազմակերպությունները գտնում էին եւ մենք նաեւ որ ընդհանրապես որևիցե սահմանափակում պիտի չլինի։ Այսինքն, եթե որոշել ենք, որ մենք ազատականացնում ենք եւ մենք դաշտը եւ մենք տալիս ենք ավելի մեծ հնարավորություններ հասարակական կազմակերպությունների այս գործունեությունը իրականացնելու, ուրեմն պիտի տրվեր ուղակի, պիտի նշվեր, որ հասարակական կազմակերպությունը իրավունք ունի դիմել դատարան։ Մենք քննարկումների ժամանակ, որոնք տևեցին ահագին երկար, մոտ 1.5 տարի, աշխատանքային process-ը, հա, արդարադատության նախարարության հետ եւ այլ կազմակերպությունների, նույնիսկ տարբերակ քննարկվեց, որ սահմանափակումը դրվի ոչ թե ոլորտների վրա դիմելու դատարան, այլ հասարակական կազմակերպության կարողությունների հետ կապված, հա, այսինքն օրինակ նշվել, որ հասարակական կազմակերպությունը պիտի ենթադրենք տվյալ ոլորտում ունենալ որոշակի ժամանակ գործունեության փորձ կամ դատարան դիմելու փորձ եւ այլն, բայց ոլորտը չսահմանափակենք, որովհետեւ շատ լուրջ վեճեր էին գնում ինչ որներ հանրային շահը, եւ երբ որ նշվեց ոլորտներում կարող է, այո, եւ երբ որ նշվեց օրինակ բնապահպանությունն ու պատմամշակութային արժեքները, նույն խնդրի շուրջ քննարկման ժամանակ հնչում էր կարծիք, որ ենթադրենք այլ հարցեր էլ կարող են դառնալ հանրային շահի առարկա, ասենք, չգիտեմ, ընտանեկան բռնության դեպքերով, չգիտեմ, ընտրությունների հետ կապված, դա քաղաքաշինությունը կարող էր մեկնաբանվել պատմամշակութայինի, հա, այդ պարագայում։ Բայց մենք այդ ոլորտների հարցը դա կարելի է շատ երկար վիճել, ով կարող է սուբյեկտ լինի եւ այլն։ Պաստորին, փաստնային է, որ նույնիսկ այդ ընտրովի ոլորտները չի իրավունք չի։ Այո, չկա։ Շարունակենք, հասարակական կազմակերպությունները ակնկալում էին ստանալ այդ դրույթը, դատարան դիմելու հայցվոր ներկայանալու պատճառ հայցվոր լինելու իրավունքը, որը չի տրվել։ Ուրիշ ինչ կար, որ հասարակական կազմակերպությունները ուզենային ունենալ այս օրենքով, բայց էլի չտրվեց։ Այսինքն մի փոքր դատարան չկա տալու։ Մի փոքր հետ գնամ նախապատմությանը, երեք շատ կարևոր հարց կար, որոնք դրվեցին հասարակական կազմակերպությունների գործունեության դաշտը բարեփոխման գաղափարի հիմքում։ Ինչի շուրջ գրվեց, ինչի վերաբերյալ կազմվեց հայեցակարգ, հայեցակարգը բավականին բուրըն քննարկվեց տարիներ առաջ, ենթարկվեց քննադատության, փոխվեց, ընդունվեց, որ նա հայեցակարգ ինքը հայեցակարգային դրույթներ ուներ, ի վերջո ընդունվեց այդ հայեցակարգը հասարակական կազմակերպությունների կողմից, հետո սկսվեց օրենքի գործընթացը։ Ուրեմն այդ հայեցակարգում եւ այն կարևոր երեք հարցերը, որոնք որ չեր տալիս գործող օրենքը, եւ հիմա հիմք հանդիսացա, որ այս սրա համար եկեք փոխենք, որ հասարակական կազմակերպությունները ավելի ազատ եւ լավ աշխատեն, դա ուրեմն դատարան դիմելներ, ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու խնդիրներ եւ կամավորական գործունեություններ, հա, ես կարճ ասեմ, տեսեք, ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու հարցը ըստ էության որոշ չափով կարգավորում է նաեւ այսօրվա օրենքը։ Այսինքն այսօրվա օրենքով, այնինչ առաջարկվում է հասարակական կազմակերպություններին, տրվում է ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու իրավունք։ Պեսակ գործող օրենքը հնարավորություն է տալիս հասարակական կազմակերպություններին զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ, բայց ոչ ուղղակիորեն հասարակական կազմակերպությունը կարող է հիմնադրել սահմանապակ պատասխանատվությամբ ընկերություն, ինքը լինել դրա ամբողջական բաժնետերը, այդ սահմանապակ պատասխանատվությամբ ընկերությունը իրականացնի ձեռնարկատիրական գործունեություն, շահույթը տնորինի հասարակական կազմակերպությունը իր կանոնադրական նպատակների։ Հիմա նպատակը օրենքի, որպեսզի թույլ տալ, որ ինքը ուղիղ զբաղվի ձեռնարկատիրական գործունեությամբ։ Եվ հասարակական կազմակերպությունները գտնում են, որ հատվածը, որը որ դա կարգավորումա, պիտի գրվի հետևյալ կերպ, որ հասարակական կազմակերպությունները իրավունք ունեն զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ օրենքով սահմանված կարգով։ Մինչդեռ նախագիծը հիմա առաջարկում է հետևյալ ձևակերպում, որ հասարակական կազմակերպությունները
կարող են զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ իրանց կանոնադրական նպատակներից ելնելով։ Ինչը նորից սահմանափակում է ու ստացվում է, որ եթե ուզում ենք ոչ կանոնադրական նպատակներից ելնելով իրականացնել ձեռնարկատիրական գործունեություն, գնում ենք այն ճանապարհով, որը որ հիմիկվա գործող օրենքը թույլ է տալիս։ Հիմիկվա գործող օրենքի թույլտվությունը շարունակվում է։ Այո, այո, շարունակվում է մնա։ Նոր օրենքի պարագայում էլի շարունակվում է։ Հա, որ դա ուրիշ կանոններով կարգավորվում է եւ այսինքն հնարավորություն է տալիս։ Դեպքում ավելի չի խճճվում դաշտը։ Ասենք որևէ հասարակական կազմակերպություն, չգիտեմ, իշ կանոնադրական նպատակների մեջ իրազեկում, ժողովրդավարության նպաստում, զարգացում եւ այլն այդ կարգի բաներ են։ Հիմա այդ նույն հասարակական կազմակերպությունը, որպես իշ ծրագրային նպատակներն իրականացնի, ստեղծել է ՍՊ, որը զբաղվում է, ասենք, փայտի վերամշակմամբ։ Ասենք կահույքի պատրաստում։ Ասենք։ Հիմա նոր օրենքով ինքը այդ կահույքը պատրաստելու իրավունքը չունի, որովհետև դա իր կանոնադրական նպատակն է։ Չէ, ինքը նույն ձևի պիտի պատրաստի։ Հին օրենքով պիտի առաջնորդի։ Դրույթը թույլ է տալիս ելի հիմնել սահմանափակ պատասխանատվության ընկերություն եւ անել։ Տեսնեք, ստեղ իրականում խճճվելու հարցը չի։ Պրոբլեմը կանոնը հետեւյալում, ինչպես է մեկնաբանվում կանոնադրական նպատակներ, հա՞։ Եվ այդ քննարկումների ժամանակ, որոնք շատ երկար տևեցին, դա շատ լուրջ վեճի առարկա էր։ Այսինքն, եթե կազմակերպության կանոնադրական նպատակներում օրինակ մարդու իրավունքներն են, հիմա ու ինքը ուզում է զբաղվի փայտամշակման, որպեսզի կարողանա հոգա իր կազմակերպության ծախսել, ինքը պիտի հիմնի ՍՊ, որը զբաղվի անի դրանով տիրապետ տնորինի եկամուտը։ Բայց եթե ինքը այս օրենքի հիմիկվա գործող տարբերակով ուզում է առաջնորդվել, ապա ինքը կարող է միայն ծառայություններ մատուցել, ենթադրենք վերապատրաստման դասընթացներ վճարովի, հա, մարդու իրավունքների կամ գրքերի հրապարակում կամ ինչ-որ նյութերի հրապարակում եւ վաճառք։ Մինչդեռ այդ կանոնադրական նպատակների մեկնաբանությունը դառնում է շատ խնդրահարույց։ Հիմա հետ են գալիս նորից ամենասկզբին։ Եթե մենք նպատակ ունեինք ազատականացնել դաշտը, եթե մենք նպատակ ունեինք հասարակական կազմակերպություններին շատ ավելի մեծ հնարավորություններ տալու, ապա պիտի չվախենայինք, հա, այդ հնարավորությունը տալու։ Պիտի գրենք, որ կարող ես զբաղվի ձեռնարկատիրական գործունեությամբ, արդեն հասարակական կազմակերպությունը, իր տնօրենների խորհուրդը, ղեկավար մարմինը, ընդհանուր ժողովը, որին որ ըստ էության տրվում են բոլոր լիազորությունները, պիտի որոշեր ուզում ես զբաղվի ձեռնարկատիրական գործունեությամբ, թե չէ, կամ ինչ տեսակ ձեռնարկատիրական գործունեությամբ։ Ասեմ ձեզ անկեղծորեն, որ այս հարցը ոչ միայն վեճի առարկա է, քննարկման առարկա է հասարակական կազմակերպությունների եւ պետության, իդեմս արդարադատության նախարարության, հա, որտեվ աշխատանքային հարաբերություններ արդարադատության նախարարության հետ են։ Այլ նաև հենց հասարակական կազմակերպությունների ներսում։ Շատ հասարակական կազմակերպություններ գտնում էին, որ հասարակական կազմակերպությունը չպետք է զբաղվի ձեռնարկատիրական գործունեությամբ, որ կկործնի իր կերպարը, հեղինակությունը, դերը, դիրքը եւ այլն։ Մինչդեռ դրա վտանգը բացարձակապես չկա։ Եվ դա ըստ նեյության հենց հասարակական կազմակերպության որոշման հարցն է։ Մենք խոսում ենք հետևյալի մասին. եթե նախաձեռնում ենք օրենսդրական փոփոխություններ եւ դրանց հիմքում դրած էր դաշտի ազատականացումը, շատ ավելի շատ հնարավորություններ տրամադրել հասարակական կազմակերպության։ Ինչի ենք մենք հիմա նորից այդ սահմանափակում, հասկանում եք։ Հասկանում եմ, բայց մյուս կողմից էլ, եթե հասարակական կազմակերպությունը տրվում է այդ գործունեությամբ զբաղվելու իրավունքը, հա, արտադրական ինչ որ ցանկացած գործունեություն, այդ դեպքում հասարակական կազմակերպությունը ինչու՞ տարբերվի ՍՊ-ից։ Այսօրվա շատ լուրջ քննարկվող հարցերից էր, ասեմ ձեզ, ըստ նեյության այդտեղ այդ տարբերվելու խնդիրը չի դրվում, որովհետև հասարակական կազմակերպությունը չի զբաղվում ձեռնարկատիրական գործունեությամբ, հասարակական կազմակերպությունը իրականացնում է ձեռնարկատիրական գործունեություն, հոգալու համար իր կանոնադրական նպատակները։ Այսինքն, ստեղ նպատակը փայտամշակումը չէր, նպատակը լինել անկախ, որովհետև ոնց որ այսօր նշվեց, ինչ որ մի օր շատ հնարավոր է, որ
դոնոր կազմակերպությունները երկրում չլինեն։ Ինչ որ մի օր հնարավոր է, որ հասարակական կազմակերպություններին տրվող օժանդակությունները շատ լուրջ սահմանափակվեն, բայց հասարակական կազմակերպությունը չի ստեղծվում, որպեսզի ինքը անպայման իրականացնի դրամաշնոր, ինքը ստեղծվում է, որպեսզի իրականացնի հասարակությանն ուղղված աշխատանք, որպեսզի ինքը կարողանա այսպես թե այնպես այդ գործունեությունը իրականացնի, պետք են որոշակի դրամական միջոցներ։ Մենք այսօր ունենք, ոնց որ ժողովուրդը ասում է, մատերի վրա հաշված կազմակերպություններ, որոնք իրականացնում են այսօրվա թույլատրված տարբերակով, իրանք հանդիսացել են հիմնադիր, ամբողջ շահույթը օգտագործվում է բացառապես կազմակերպության կանոնադրական նպատակների համար։ Ձևակերպումը, որ առաջարկում էինք, ինչու՞մ էր կայանում, որպեսզի այս միջնորդավորված տարբերակը դուրս գա ֆինանսական միջոցներ ունենալու եւ իր անկախությունը ապահովելու, ուղղակի գրվեր կարող է զբաղվի օրենքով սահմանված ցանկացած գործը, բայց շահույթը բացառապես պիտի օգտագործվի կանոնադրական նպատակների համար։ Այսինքն, բացի մարդու իրավունքներից, ժողովրդավարությունից, կանանց իրավունքներից, չգիտեմ, ինչ որ գրած է հաշմանդամների, սոցիալական տարբեր խմբերի իրավունքների պաշտպանության, կրթության ոլորտից, բացի այն 3-4-5 կետը, որ գրած է ձեր կանոնադրության մեջ, ուրիշ ոչ մի բանի համար դու այդ նպատակը գումար իրավունք չունես հայթայթելու։ Ասեմ, որ շատ կարևոր հարց էր առաջանում, ինչին որ հասարակական կազմակերպությունները շարունակելու են ոնց որ հետամուտ լինել, եւ այսօր հնչեց, եւ հնչեց նաեւ պատգամավորների կողմից, ովքեր ներկա են քննարկմանը, այն կազմակերպությունները, որոնք որ պիտի հասարակական, պիտի իրականացնեն տվյալ ձեռնարկատիրական գործունեությունը, հիմա չէ իհարկե, բայց շատ մոտ ապագայում պիտի անպայման քննարկվի հարկային արտոնությունների հարցը։ Եթե հետ եմ գալիս, հա, մենք ուզում ենք տեսնել զարգացած հասարակություն, եթե մենք ուզում ենք տեսնել զարգացած հասարակական կազմակերպություններ, եթե մենք ուզում ենք տեսնենք հասարակությանը ուղղված բարձր մասնագիտացված անկախ գործունեություն, ուրեմն պիտի օգնագործելով այսօրվա հնարավորությունը, բոլորս հնարավորությունները տանք։ Անհավասար պայմաններ չի ստեղծի ծեր կարծիքով։ Մի դեպքում ունենք հասարակական կազմակերպություն բիզնես միավորների հետ։ Այո, մի դեպքում ունենք հասարակական կազմակերպություն, որը ուղիղ կամ անուղղակի տարբերակով, հա, կամ հենց օրենքով սահմանված կարգով կամ հին օրենքով տրված հնարավորությամբ զբաղվում է փայտամշակման աշխատանքներով, կահույք է պատրաստում։ Եվ այդ ամբողջ շահույթը տնորինում է այդ նպատակների համար ժողովրդավարության եւ այլն։ Մյուս դեպքում ունենք ՍՊ, որը զբաղվում է էլի փայտի մշակմամբ եւ կահույք է պատրաստում։ Այս պարագայում, եթե դու առաջարկում ես հարկային արտոնություն տալ հասարակական կազմակերպությանը, որը տնորինում է այդ ձեռնարկատիրությամբ զբաղվող կառույցին, սրա եւ ՍՊ-ի միջեւ անհավասար պայմաններ են ստացվում։ Փորձեմ մի փոքր չհամաձայնվել։ Սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության հիմնադիրները երկրորդ տարբերակում իրենք շահույթ հետապնդող մարդիկ են, ու իրենց միակ նպատակը փող աշխատելն է։ Հասարակական կազմակերպությունից կողմից ստեղծված ձեռնարկատիրական միավորը նպատակ ունի փող աշխատել, որպիսի հոգա հասարակական կազմակերպության կանոնադրությամբ սահմանված դրույթներ, հա՞։ Ձեր առաջարկի պայմաններում այն սահմանափակ պատասխանատվության ընկերությունը, որի նպատակը փող աշխատելն էր, կստեղծի հասարակական կազմակերպություն, որպիսի օգտվի այդ հարկային արտոնությունից եւ իր նպատակը դարձնի ոչ թե փող աշխատել, այլ հնչեց եւ հնչեց շատ սուր ձևով այսօր, որ դա կանեն ձեռներեցները, դա կանեն, չգիտեմ, պաշտոնյաներ, դա կարող են անել, այո, բայց տեսեք, երբ որ խոսում ենք հարկային արտոնությունների մասին, դա շատ հպանցիկ է դրա մասին խոսվել, այսինքն դա բավականին հետագայի քայլ է, բայց ասեմ ձեզ, հարկային արտոնությունների մասին խոսվելը չի նշանակում, որ մենակ հարկային արտոնությունների փաթեթ պիտի տրվի ՀԿ-ներին, այսինքն արտոնությունների մասին պիտի խոսվեր շատ լայն ավելի մասշտաբով։ Արտոնություններ միգուցե այսօր այդ իմիջալոց քննարկվել է, արտոնություններ պիտի սահմանվեր այն ձեռնարկատիրական կառույցներին,
այսպես եթե մի բառով ասենք բիզնես ոլորտի համար, ով կօգնի հասարակական կազմակերպություններին, ով կնպաստի հասարակական կազմակերպություններին։ Շատ միգուցե հենց այսօրվա իրականությունից ելնելով կարելի է հակազդել, որ կշահարկվի, կփորձեն խուսափել եւ այլն եւ այլն եւ այլն, ես չեմ վիճում դրա հետ, բայց պիտի մի բան որոշենք։ Եթե մենք ուզում ենք այդ զարգացումը, ապա պիտի չվախենանք այդ քայլը անելուց։ Հասարակական կազմակերպությունների դաշտը, ես ուզում եմ դա անպայման նշեմ, ինքը առանձնահատուկ է, որովհետև կազմակերպության սեփական հեղինակությունը, տեղը, դիրքը, կատարած աշխատանքը, շահառուների մոտ ունեցած վստահությունը համար առաջի տեղում է։ Եվ եթե հասարակական, եթե նույնիսկ գրվեր օրենքում այնպես, ինչպես որ մենք կարծում ենք, որ պիտի գրվի, որ պիտի զբաղվի ցանկացած օրենքով չարգելված գործունեությամբ, ես շատ խորը համոզվածություն ունեմ, որ ընդհանրապես էլի մատերի հաշվրա հաշված կազմակերպություններ կզբաղվեն։ Կան այսօր ներքին, հա, զսպող մեխանիզմներ, կա այսօր տրադիցիոն հասարակական կազմակերպություններ, կա նոր սերունդ, որը մի փոքր այլ կերպ է մտածում։ Այսինքն մենք նման դրույթ տալով միայն նպաստելու ենք ինքնակազմակերպման, մենք միայն նպաստելու ենք մի քայլ առաջ գնալու, զարգանալու, մաքրվելու։ Եթե ինչ-որ մեկը սկսեր բիզնեսով զբաղվել ու տեսներ, որ փող աշխատել իրան շատ ավելի հարազատ է, քան հասարակականը, ինքը չեր շահարկի։ Եվ հետո ի վերջո դրա համար կան այլ մարմիններ, որոնց պարտականությունն է այդ չարաշահումները վերահսկելը։ Հիմա ինչ-որ մի պահ, դե հիմա պետք է որոշել, մենք համարձակություն ունենում ենք մեր պետության եւ հասարակության մի քայլ առաջ գնալու որոշում կայացնել եւ ասել փորձում ենք ու գնում ենք առաջ, թե ունենում ենք ինչ-որ կանխակալ կարծիք ու ասում ենք չէ, կխափեն, չէ, կշահարկեն, չէ, կփչացնեն, եկեք մի քիչ էլ զսպենք։ Այսինքն այս կառապանքը նաեւ փորձ ունի, չգիտեմ, ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու եւ հետագայում նաեւ եթե հնարավոր է հարկային արտոնություններ ստանալու։ Մի քիչ շատ հեռու գնացող հարց է, ուղղակի գնացինք, հա, սա համանապակենք։ Երրորդը խոսենք կամավորության սկզբունքը, ի՞նչ լուծում ստացել։ Տեսեք, կամավորականության սկզբունքը ըստ էության քիչ թե շատ կարգավորված բավարարության արժանի, հա, կարգավորվածն է։ Ինչու՞ն էր կամավորության խնդիրը, որ այսօրվա օրենքը դրա հնարավորությունը չէր տալիս, եւ հասարակական կազմակերպությունները շատերը ուղղակի վախենում են կամավոր ունենալ, որովհետեւ կամավորը որևիցե իրավական օրենսդրական կարգավիճակ չուներ, օրենսդրությամբ կարգավորված կարգավիճակ չէր ունենում։ Այսինքն միանշանակ հարցեր առաջանում, այսպես կոչված սև աշխատուժի ունենալ։ Հիմա ինքը տալիս է հնարավորություն, ճիշտ է, ներկայացված տարբերակը որոշակի հարցադրումներ առաջ բերեց, բայց դրանք կարծում եմ, որ տեխնիկապես հետագա որոշակի ենթաօրենսդրական միգուցե կամ կարգավորիչ բաների, լրացուցիչ հրամանների կամ նորմերի ձևով կարելի է դա լուծել։ Այսինքն հիմա, եթե 5 օր եւ ավել մարդը աշխատում է, հա, կազմակերպությունում, կազմակերպությունը կարող է կնքի պայմանագիր, կամավորի պայմանագիր եւ բնականաբար առանց վճարելու, բայց ունենա այդ մարդուն որպես կամավոր։ Դա շատ կարեւոր է կամավորականության ինստիտուտը զարգացնելու, եւ դա շատ կարեւոր է այն մարդկանց համար, ովքեր որ կամավոր լինում են, որտեղ շատ տեղերում դրանց միգուցե հիմա այն փաստին, որ իրանք եղել են կամավոր, ոչ շատ լուրջ կարելի է նայել, բայց այս պարագայում դու ունենում ես օրենքով սահմանված կարգավիճակ, որը որ քեզ հնարավորություն է տալիս ներկայանալ ինչ որ միտեղ որպես կամավոր։ Լավ, այս հարցը կարծես թե լուծված ավելի շատ լուծված էր եւ հիմա ավելի հստակություն է մտնում։ Միայն այն հանգամանքը, որ ինքը նշվել է օրենքում եւ դա արդեն հնարավորություն է տալիս հասարակական կազմակերպությանը հղում անել սրան եւ ասել, որ ես մարդ ինձ մոտ կամավոր է, դա արդեն իհարկե մեծ քայլ է։ Եվ ամենակարևոր, կարծում եմ ամենաաղմուկահարույց հարցերից մեկը հասարակական կազմակերպությունների հաշվետվողականությանն է վերաբերում։ Ես հիշում եմ, որ ասիկ երկար ճանապարհ է անցել այս քննարկումը,
հիշում եմ նաև, որ այսպիսի համոզմունք կամ պնդումներ կային, որ սրանով պետությունը փորձում է անհարկի միջամտություն ունենալ, միջամտելու իրավական հիմքեր ստեղծել իր համար հասարակական կազմակերպությունների հաշվետվողականության հարցում։ Այսինքն, չգիտեմ, հասարակական կազմակերպությունը պետք է հաշվետվությամբ հանդես գա, պարտադիր աուդիտի պայման կա, ինչ որ եւ այլն եւ այլն։ Ձեր նշածը տվյալ օրինագծում կան, որոնք որ շատ ավելի մեղմ են, քան նախնական տարբերակում, որտեղ որ հասարակական, որտեղ որ պետությունը իրավունք է, բայց ավելի խիստ քան գործող օրենքում։ Այո, ինչին որ ոչ մեկ դեմ չէր, ասեմ ձեզ, այսինքն բոլորը գտնում են, որ հաշվետվողականությունը պարտադիր է։ Հասարակական կազմակերպությունները բոլորը այդպես են գտնում։ Այո, հասարակական կազմակերպությունները գտնում են, որ հաշվետվողականությունը աուդիտինը, չէ, հիմա ես ձեզ ասեմ, պարտադիր է։ Եվ ելի ուզում եմ անպայման նշեմ, հասարակական կազմակերպության դաշտում բավականին երկար լինելով, որ դա հենց հասարակական կազմակերպության հեղինակությունն է։ Եվ այսօր ամենաակտիվ, ամենալավ գործող կազմակերպությունների կայքում դուք կգտնեք իրանց և ծրագրային, և ֆինանսական հաշվետվությունները։ Խոսքը գնում է հիմա տվյալ օրինագծում, ինչին որ հասան հասարակական կազմակերպությունները շատ արդյունավետ աշխատելով նախարարության հետ, ինչի համար պետք է շնորհակալություն հայտնել արտարադատության նախարարությանը, այո, եւ անձնապես առաջի փոխնախարար Մկրտչյանին, այդ ամբողջ process-ում շատ կարուցողական լինելու, հա, ֆինանսական հաշվետվության պարտադրությունը մնաց հանրային միջոցների հետ կապված, այսինքն եթե հասարակական կազմակերպությունը ունի հանրային միջոցներից, հանրային միջոցներից ստացված է բյուջեից, ստացված պետական կամ տեղական ինքնակառավարման մարմինների, այդ դրա համար ինքը մնացել է պարտադիր, եւ մնացել է նաեւ պարտադիր աուդիտը դրա համար, այլ միջոցների հետ կապված պետությունը չի խառնվում, եւ այդ արդեն մնում է հասարակական կազմակերպության պատվին ու հեղինակության, հա, այս նարբերակում կար մի փոքր բան, որը այսօր էլի քննարկվեց, օրինակ նշված է, որ լիազոր մարմինը, ինչը որ ստեղծվեց որոշ ժամանակ առաջ արտարադատության նախարարության ուրեմն կազմում, կարող է պահանջի ենթադրենք կազմակերպության կառավարման մարմնի փաստաթղթերը, հա, ինչին որ էլի դեմ չեն, նո, դա դա շատ նորմալ, բայց օրինակ գրված է, կարող է պահանջի այդ փաստաթղթերը եւ այլ փաստաթղթեր, հա, եւ այլ փաստաթղթերը արդեն դառնում է պետության կողմից միջամտման բավականին լուրջ հարց։ Ես մի օրինակ եմ ուզում բերեմ, որ էլի հետ գալով ազատականության, հա, եւ պետությունը պիտի ամենանվազագույն չափ, ինքը ընդհանրապես պիտի չխառնվի հասարակական կազմակերպությունների, որովհետև հասարակական կազմակերպությունները իրենք ըստ էության հակակշիռ են, իրենք փորձում են ինչ-որ այլընտրանքային գաղափար, ծառայություն եւ այլն մատուցել, հա, հասարակությանը։ Տեսեք, մեր հասարակության մոտ վստահության մակարդակը բավականին ցածր է։ Եվ նույնիսկ մեկը մյուսի տարբեր ինստիտուտների նկատմամբ, հա, կարծես հետազոտություն Եվրոպական զարգացման բանկի կողմից կատարված շատ շատ ցավալի տվյալներ Հայաստանի հասարակության հետ կապված, երբ որ միջին ինդեքսը, ցուցանիշը 40-ն է համարվում հասարակության համար, վստահության, հա, մեզ մոտ 8 էր։ Եվ այսօր մի շաբաթ առաջ ընդամենը արտարադատության նախարարը հրաման արձակեց ստուգումներ իրականացնելու մի շարք հասարակական կազմակերպությունների, հիմնադրամների եւ կուսակցությունների մոտ։ Շատավ, պարոն Ամիրյան, մեր ժամանակն արդեն սպառվել է, մեկ-երկու բառով այս հաշվետվողականությունը խանգարելու է հասարակական կազմակերպություններին, թե օգնելու է։ Այս որ կա հիմա, այս որ առաջարկվում է, չի խանգարելու, սա գերակշռող կարծիք է հասարակական կազմակերպությունը։ Սա պիտի օգնի, այո, հանրային միջոցներ ցանկացած մարդ ծախսողը պիտի հաշվետու լինի, ստեղ գրված է դա։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Այսքան է սա երկրի հարցի ծրագիրն, ես այսօր զրուցում էի բաց հասարակության հիմնադրամներ Հայաստան գրասենյակի ծրագրերի գծով փոխտնօրեն Դավիթ Ամիրյանի հետ։ Լավ մնացեք։